Երգիչ Արամեն, կնոջ և երկու երեխաների հետ իր հանգիստն է վայելում Դուբայում։ Նրանք հաճախ լուսանկարներ ու տեսանյութեր են հրապարակում միկրոբլոգի իրենց էջերում, ցույց տալով իրենց հանգիստը։ Նշենք, որ զույգն ամուսնացած է 2012 թվականից, նրանք ունեն երկու երեխա՝ աղջիկ և տղա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։